Բարև ձեզ հարգելի Facebook-յան ընկերներ եւ ոչ միայն ընկերներ։ Հենց նոր աչքովս ընկավ ուրեմն որ արյունաբանական կենտրոնի մանկական կենտրոնի Հայաստան մեր հիմնական եւ կարելի ասել միակ մանկական արյունաբանական կենտրոնի բժիշկները դիմումով բողոքով դիմել են վարչապետին, ինչու որովհետեւ առանց հիմնավորման գործից ազատում են, առանց հիմնավորման հեռացնում են աշխատանքից, բազմավաստակ բժիշկ արյունաբանական կենտրոնի տնօրեն Դանիելյանին եւ կոլեկտիվը բողոքի, այսպես ասած, նամակով կարծես թե դիմում է գրել վարչապետին, որ առողջապահության նախարարությունը փաստացի բեսպրեդել է իրականացնում եւ առանց լուրջ հիմնավորումների գործից ազատում է տնօրենին, որը իրոք վաստակավոր բժիշկ է, ամենևին ուրեմն հնարավոր չի այդ մարդու հետ կապված ինչ որ չգիտեմ քաղաքական կամ ինչ որ չգիտեմ մասնագիտական կամ ինչ որ չգիտեմ տնտեսական հանցագործությունների հետ կապված ինչ որ բաներ բռնել, ինչ որ կեղտ բռնել Մանկական արյունաբանական կենտրոնը Հայաստանի Հանրապետությունում աշխատող, գործող ամենակազմակերպված հիմնարկներից մեկն է։ Եթե կան մի քանի շատ կազմակերպված հիմնարկներ, օրինակելի, դրանցից մեկը մանկական արյունաբանականն է։ Ու այդ հիմնարկը կարելի է ասել աշխատում է իդեալական։ Եվ այդ աշխատողները, բժշկական անձնակազմը եւ ոչ միայն բժիշկները, բուժ պերսոնալը բողոքով է դիմում գրել, բողոքով է հանդես եկել, որ իրանց տնօրենին, ով փաստացի չունի որևիցե թերություն այս հարցում կպնելու համար, առավել եւս կպրշկելու համար, իրան ոչ մի ձև չեք կարա դուք բանանեք, դրելու հեռացնում են։ Հետաքրքիր է, շատ մի բան ասեմ, այսօր առավոտյան ես այդպես ստացվեց, որ քաշել էի մի ուրեմն տեսանյութ, որտեղ Սպիդի կենտրոնի տնօրենի հետ էր ուրեմն հարցազրույց եւ այդ հարցազրույցն էի լսում եւ Սպիդի կենտրոնի տնօրենը ներկայացնում էր Սպիդի կենտրոնի փակման հետ կապված, օպտիմալացման հետ կապված մի քանի բաներ, ուսած զուգադիպեց էլի, ոնց որ ես առավոտը Սպիդի կենտրոնի հերն անիծելու ուրեմն օպերացիան էի ուրեմն լսում, թե ինչպես է ներկայիս առողջապահության նախարարությունը ավիրել Սպիդի կենտրոնի այդ հիմնարկի այդ մի երկու բառով ասեմ, Սպիդի կենտրոնը դա Հայաստանի Հանրապետությունում միակ հիմնարկն է, որը ՄԱԿ-ի մակարդակով, Միացյալ Ազգերի կազմակերպության մակարդակով, ուրեմն բարձր գնահատականի արժանացել, մրցանակի արժանացել եւ դրա ծրագրերը իրականացած Սպիդի կենտրոնի իրականացած ծրագրերը աշխարհի համար զարգացած երկրների համար հրճակվել են էլի ՄԱԿ-ի կողմից, հրճակվել են օրինակելի, այսինքն աշխարհի լավագույն երկրներին, զարգացած երկրներին, ասեն տեսեք, սովորեք, թե Հայաստանում ոնց են մարդիկ հասել այն արդյունքին, որ այլևս մորից պտղին, ուրեմն սպիդի հարուցիչը, այսպես ասեմ, որ հասկանալի լինի, սպիդի հարուցիչը չի փոխանցվում։ Ինչու, որովհետև բոլոր հղիներին այնքան իդեալական հսկողություն, այնքան իդեալական բուժում է իրականացվում, հա, վիրուսի մակարդակը արյան մեջ այնպես է զրոյացվում, հա, որ ուրեմն մորից պտղին վարակը վերացել է, հասկանում եք, Հայաստանում եւ դա իհարկե դրանում իր անուրանալի ներդրումը ունի Սպիդի կենտրոնը եւ առավոտը ես այդ մանրամասները իհարկե չգիտեի, միջև ես ինչքան օպտիմալացման մասին լսել եմ, միշտ ողջունել եմ, որովհետեւ ասեմ դե լավ է էլի որ օպտիմալացնում են, անկեղծ մեղքը չթաքցնեմ։ Եթե այսօր իմանամ առողջապահության նախարարությունը փակում են, իմ համար մեկը մի բան էլ կուրախանամ, կասեմ կարևորը օպտիմալացրին, հա, իրոք այդ նախարարությունը դե եղա չեղածի հաշիվ է, հələ մի բան էլ փոխանակ օգուտ տա վնաս է տալի, հա։ Ես միշտ ինչ որ մարզային, ինչ որ չգիտեմ, հերավոր ինչ որ ավաններում ինչ որ կենտրոններ են, որոնք փակ է, ես միշտ մտածել եմ, որ դե այն աստիճանի բարձի թողի վիճակ է, որ դրանք այսպես թե այնպես չեն գործում։ Ու որ փակել են, ասեմ, դե նույնը Սպիդի կենտրոնը, երբ որ ասին փակում են,
առանձնակի չեմ խորացել, չեմ մտահոգվել, ճիշտն ասած, ու ինչի՞ս հասա նաև գալի, որտեղ ի սկզբանե ես վստահել եմ մեր հետ հեղափոխական հակահեղափոխականներին, այսօր արդեն հակահեղափոխականներին։ Այն մարդիկ, որոնք ժամանակին հեղափոխական էին հանդես գալիս ու կարծես թե հեղափոխություն էին առաջնորդում, ես այդ մարդկանց վստահում եի, ասում եմ երևի մի բան գիտեն, էլի մեջների փոչում մի բան կա։ Հա, մանավանդ որ տղեկ այնքան պլոճիկ ունեին, որ ասում էին կորոնավիրուսնում շուննա։ Հա, հետո պարզվավ կորոնավիրուսի դեմը խաղ չկա, հետո պարզվավ էլի լիքը բաներ, հա։ Հետո լրիվ հարություն աշճան շուռ եկան այս տղեկը, հեղափոխություն առաջնորդող տղեկը դառան հակահեղափոխական ծրագրեր իրականացնող ու սկսեցի ուշադրություն դարձնել ու այս վերջերս սա նրանք էլ են միտեղ մեղավոր սպիդի կենտրոնի թե անձնակազմը, թե տնօրինությունը, որ ժողովուրդ ջան, մի քիչ ավելի հրապարակային եղեք, ամեն մեկը մի հատ հեռախոս ունեք, վերցրեք, լայվ մտեք, ասեք իրականությունը, պարտադիր ձեզ պիտի հրավիրեն հեռուստատաղավար, որ նոր դուք խոսում է մարդը այնքան ասելիք ունի, ել դուս սպիդի կենտրոնի տնօրենի մասին է խոսում, պրոֆեսոր Մարթա, այնքան ասելիք ունի, ել դուս ասում ընդունել եմ մի հատ կենտրոն, որ ունեցել եմ մի հատ Ժիգուլի ավտոմեքենա սովետականին, հանձնել եմ մի հատ կենտրոն, որը մենակ 3 հատ շարժական կլինիկա ունի, այսինքն բեռնատար ավտոմեքենայի վրա հավաքած է լաբորատորիա, այնտեղ անհրաժեշտ սոնոգրաֆիայի ապարատով, բանով, ես ինքս տեսել եմ այդ ավտոմեքենաներից առաջինը, երբ որ եկել էր, ու այս ամեն ինչը այդ մարդիկ արել են առանց պետական աջակցության ու առանց վարկեր վերցնելու։ Այսինքն դրամաշնորհներով այս մարդիկ սպիդի կենտրոնը մի հատ Ժիգուլի ավտոմեքենայից վերածել են 3 հատ բանը շարժական կլինիկայի, որ առողջապահության նախարարությունը հələ մի հատ շարժական մամոգրաֆիայի ապարատ չի կարող խոդի գցի։ Հələ նոր բերե հասցրել են Հայաստան, հələ չեն կարողանում խոդի գցել։ Մի հատ շարժական մամոգրաֆիայի ապարատ։ Ու միևնույն ժամանակ, չգիտեմ, դե 5 մասնագետ, 5 բժիշկ են եղել սպիդի կենտրոնում, սրանից մի 2 տասնամյակ առաջ, այսօր բերե հասցրել են մի քանի տասնյակ բժիշկ ու ահռելի մեծ ուրեմն կենտրոն են սարքել, ու այդ կենտրոնը հիմա առողջապահության նախարարության, չեղած առողջապահության նախարարության թեթև ձեռքով, չգիտեմ, պիտի այդ ամեն ինչի հերն անիծեն, աշխարհով մեկ առաջատար արդյունքներ ցույց տվող կենտրոնը լիկվիդացնում են։ Ու լիկվիդացրել են։ Ու էլի գիտեք ոնց իբր թե օպտիմալացում ա եղել, իրականում օպտիմալացում չի եղել։ Օպտիմալացման համար կենտրոնները, հաստատությունները որոշակի կրիտերիաների պետք է համապատասխանեին։ Սպիդի կենտրոնը թարսի պես իր բոլոր հատկանիշներով ոչ թե պիտի օպտիմալացվեր, այլ հակառակը պետք է խրախուսվեր։ Բայց այնպես ա եղել, տնօրենին կանչեն, ասեն աղբա ջան, դիմում պետք է գրես։ Իտո կանչել են այդ մարդուն, իր հոր թաղումից 5 օր հետո։ Այդ մարդը հորը կորցրել, ալը 7-ը չտված, զանգի գիշերվա կեսին ասել են գիտես նախարարություն դիմումդ գրելու։ Ու այս մարդը չի ասել, չէ, բան, ինչի մար, ասել է հարց չկա, ինտելիգենտ մարդ, ասել է հարց չկա, տղեկ ջան, ես գյորս չեմ տանելու այդ կենտրոնը։ Ին վրա պատասխանատվությունա դրած եղել, ես սարքե արետ դրել եմ, հիմա պետք է հրաժարվել, կհրաժարվեմ, ինչ ա եղել։ Եթե ձեր բանգա բութուլկեքը տենց են զրնգում, դատարկ, ուրեմն տենց են պահանջում, կանենք, ինչ ա եղել։ Ու հրաժարական ու նորա խոսում։ Դիումա գրել, կարծեմ, մի խոսով հեռացել են աշխատանքից։ Հիմի հերթը եկել է մյուս կենտրոնի, որը բանգա բութուլկեքի բանի տակ չի, դուդուկի տակ չի ապարում, հետի արունաբանական կենտրոնն է։ Հիմա էլ արունաբանական կենտրոնին են դեմ տվել, ասում են պետք է բան անես, ոչ իմ հեռացնում ենք աշխատանքից։ Ու որ ասեմ այդ Դանիելյանի կեսի չափ իրան կադր ունեն, ամբողջ նախարարություն տղեկ չնեղանակ։ Չնեղանակ, որ ասեմ կեսի չափ Դանիելյանի կեսը արած կադր դուք ունեք։ Ասեմ լավ, ախպեր ջան, հալալալի ձեզ, հեսա Դանիելյանին հանում են, ոչինչ, դրա կեսն են բերում։ Դանիելյանը ճոխություն է այս երկրի համար։ Արսեն Թորոսյանը ես իհարկե չեմ ընդունում մարդու հին ստատուսները, կոմենտները բանանել, մեկնաբանել, մի անգամ տենց մի առիթով ասել ես չմո երկիրը Հայաստանի մասին էր ասում։ Հակը չկարա ջղայնացած մարդը տենց բան ասի։ Ես անկեղծ ասած հասկանում եմ։ Իրոք մարդը կարա ջղայնացած ինչ որ բանավեճի մեջ ասի ես չմո երկիրը։ Բայց որ մարդը ու իր շրջապատը
ու իր ղեկավարությունը ամեն ինչ կանի որ երկիրը դառնա չմո երկիր իսկականից դա արդեն տղեկ ջան հարցեր առաջանում ու դիմում գրելուց առաջ ես մի բան եմ ուզում ասեմ արունաբանականի անձնակազմին եթե կլսեն ինձ էլի եթե կլսեք իհարկե Դո այդ ում եք դիմում գրում Նիկոլ Փաշինյանը Արսենի պապան է դուք ում եք դիմում գրում ասում եք ծնողական ժողով եք հրավիրում որ յանի Նիկոլը գա նա Արսենը մինչև Նիկոլի հետ չհամաձայնեցնի դաբրո չունենա ինքը տենց գալատ կանի ինքը համաձայնեցրել է Նիկոլ Փաշինյանի հետ ինքը համաձայնեցրել է այսօրվա ով որ Հայաստանում թելադրում է ինչ պետք է լինի որտեղ պետք է Նիկոլը չի Նիկոլ աշխատող է այն մեկի մոտ ով որ այսօր թելադրում է Հայաստանում կամ անձա կամ հաստատությունա կամ պետությունա կամ կորպորացիա է ես չգիտեմ բայց դուք ում եք դիմում գրում հարգելիներս ում եք դիմում որ ինչը փոխեն կամ այսօր ենթադրենք Սամվել Դանիելյանին հետ բերեցին տնօրենի պաշտոնում ինչ նրանք մեկը լոմիկը վերցրել են որ քանդեն այդ կենտրոնը գիտեք խի որտեղ այդ կենտրոնը չի ենթարկվում իրանց ապա քաղաքական գործունեություն է ծավալում ու այդ կենտրոնը ռեալ հարց է լուծում Հայաստանում ինքը որակ է ապահովում Այդ մարդկանց նպատակը տուրիստական կենտրոն սարքելն է, կոտեջներ Հայաստանում սարքել, հյուրատներ սարքել, մատուցողներ եւ պրոստին լվացողներ են պետք։ Այսօրվա կառավարությանը ես 1000 ներողություն եմ խնդրում այն մարդկանց, ովքեր զբաղվում են իրենց տունը պահում են լվացքատանը աշխատելով եւ մատուցող աշխատելով, բայց ձեր ցավը տանեմ պետք չի բժշկական գիտությունների դոկտորին, պրոֆեսորին տանել եւ ասել դու պիտի տուրիստ սպասարկես ուրիշ բան քեզանից չի ակնկալվում միայն տուրիստ սպասարկեք գնացեք գինի քաշեք բերեք հյուրասիրեք գնացեք չգիտեմ ձիպահեք տուրիստին երկու կռուկ ֆրցրեք այ ձեր ցավը տանեմ սա պետություն է սա տուրիստական կենտրոն չի հանգստյան գոտի չի սա ու անգամ այս կորոնավիրուսային փակ բլոկադա վիճակում դուք իտո գտնում եք հնար ոնց հարամեք հայաստանյան գիտությունը տվյալ դեպքում բժշկա գիտությունը եւ փոխանակ բժշկությունը զարգացնելու զարգ տալուն ես լիքը մեղադրել եմ այս նաեւ արունագանական կենտրոնի անձնակազմին որ դուք ինչի՞ թե քյալատալի որ քաղաքի առաջի պլանում ճանաչվի որպես բան ապահովագրության տակ մտնի եւ 100%-ով քաղաքի հետ կապված բոլոր ծախսերը բանալ։ Ես այսինքն մեղադրել եմ մի բան էլ քիչ անելու մեջ։ Դուք այսօր գալիս եք էտել չեք թողում անեն։ Իտո այսեն ձեզ հնազանդ աշխատել են այդ մարդիկ, ոչ խառնվել են քաղաքականությանը, ոչ լայվ են մտել, ոչ բողոքի ձեն են բարձրացրել։ Հիմա դուք ինչ եք անում։ Փագում եք այդ կենտրոնը, որի ինչ անեք։ Որ հերն անիծեք։ Այս երկրում չպետք է լինի ոչ մի գիտական, կրթական, իրանից հզորություն ներկայացնող որևէ հաստատություն։ Այս երկրում պետք է մենակ լինի քայլարա, տնային, այտենց որակի բան, մշակույթ, հա, կառավարման մի ձև պետք է լինի, որտեղ ոչ մի մասնագիտական խորհրդի հարցեր չեն տալի, խնդիրներ չեն բարձրացնում, հավաքվում են 3 հոգով, միտեղ քաքում, միտեղ ուտում են Այդ պետք է լինի, անունը դնում են պարետատուն, բան, տենց իրանք իրանցով որոշում են, սենց պետք է արվի, նենց պետք է արվի։ Այս երկրում պետք է ոստիկանը բժշկին կանգնացնի ու խելք խրատա, բժշկին պետք է բացատրի, թե ոնց են ընդհանրապես հակահամաճարակային պրոցեսները իրականացվում եւ ոնց պետք է ինքը իրան պահի համաճարակի ժամանակ։ Այսինչ վտանգավորության աստիճանի։ Այս երկրում պետք է տենց լինի։ Ոստիկանը պետք է կայնացնի, ասի, արա բժիշկ, ես հիմա քեզ կասեմ ոնց է բժշկությունը ճիշտ իրականացնել, այս բժիշկները պետք է ականջները կախ լսի։ Առս։ Իմացաք։ Այդպես բան չի լինի այս երկրում։ Հիմա հաջորդ հարցը։ Բողոք, միտինգ, եսիմի ինչ տես բան չի կարա լինի։ Մենակ ժողովուրդ իմացեք, որ սրանք մեկ են։ Ծերից ծեր մեկ են։ Ու ծերից ծեր նույն գործողությունն է արվում։ Քանդ ու քարապ անել ամեն արժեքավոր, որ ունենք, այսքան դժվար տարիների, այսքան տկնաջան աշխատանքի արդյունքում ստացված։ Պարզապես քանդ ու քարապ արվում։ Եղավ։ Ուզում են մտավորականությանը ինչ արեցին ցեղասպանությունից առաջ։
իսկ ավելի ճիշտ մեծ ցեղասպանությունից, որովհետև հայերի ցեղասպանությունը Թուրքիայում մի քանի փուլով ընթանում էր, բայց այն հիմնական հարվածից առաջին չարին մտավորականներին հանեցին ու լիկվիդացին։ Հիմա մտավորականների հարցերն են լուծում։ Հիմա մտավորականներին պարզապես պիտի զրկեն գործից, լծակներից, որ վաղը օրինակ, հա, Սամվել Դանիելյանը վերականում ասում է, ես արյունաբանական կենտրոնի տնօրենն ես, ասում եմ, որ այսիշ բանը նախարարությունը իրականացնում է անգրագետ ձևով։ Չէ, հիմա կզրկեն, որ վաղը այդ մարդը հլի խոսա, ասեն դու ով ես։ Այ գործազուրկ դու ով ես։ Եթե ավելի անկեղծ Սամվել Դանիելյանը 100 հատ հրավեր կլինի արտասահմանից։ 100 հատ հրավեր կլինի։ Կասեն ախպեր արի մեր մոտ աշխատի։ Քու կալիբրի մասնագետը թողա մեր մոտ աշխատի։ Հասկացաք։ Նա էլ հարցա կմնա թե կգնա։ Զզված կմնա թե կգնա։ Հիմա այդ բանն են անում։ Այդ մտավորական էլիտան, որը ոչ մի ձև իրանց ձեռքի խաղալիքը չի, իրանց բութուլկեքից մեկը չի, որոշել են լիկվիդացնեն։ Պրոստը լիկվիդացնեն, զրկեն լծակներից։ Հա, չգիտեմ արյունաբանական ուզում են փակեն, թե ուզում են բացեն, համենայն դեպս ուզում են իրանց մարդկանց բերեն դնեն։ Իրանց մարդիկը, իրանց ռեսուրսն էլ ինձ շատ քաչ ծանոթ եմ ես, ինչ պոտենցիալ ունեն։ Հասկացա մի 3-4 հիվանդանոց կարա Արսենը իր անգերներով կազմակերպի կառավարի, բայց գիտես ոնց կարա կառավարի, նու սենց ասած, այ հեղափոխական ռեժիմով, այսինքն որևիցե սենց կոպիտ կառավարում կարելի է իրականացնել, բայց ինստիտուցիոնալ համակարգային ինչ որ հարցերի լուծում բան անհնար է։ Անհնար է։ Ուրեմն այս ուղիղ եթերով ես իմ հա մի բան էլ ասեմ, տեսեք ժողովուրդ ջան, ժողովրդավարությունը եկեք զանազանենք, հա, ժողովրդավարություն, որտեղ քեզ ինչ են ասում։ Քեզ ասում են ախպեր ջան, դու սուս նստի տեղը չխոսաս։ Օրը կգա ընտրությունների, քեզ կկանչեն մի հատ պտիշկա կդնես այդ թղթի վրա, կգցես այդ զամբյուղի մեջ կամ չգիտեմ արկղի մեջ ու կգնաս քո գործին, եղիր հես բանող ես եւ վարիր այս անվերջ ծևահողը։ Վերջ։ Այսինքն դու ունես քո քվեն տվել ես սրան, մենք քո քվեին տեր եղանք, ընտրակաշարժ չեղավ, ընտրակեղծիք չեղավ։ Ու սրանով մենք պիտի գոհանանք։ Չէ։ Մենք քվեի իրավունք չենք ուզում, ես անձամբ։ Ես ուզում եմ ձայնի իրավունք, որը ինձ տալիս է ոչ թե ժողովրդավարությունը, այլ անհատի ազատությունը։ Մարդու իրավունքների, ազատությունների ռեալիզացիան։ Ինձ տալիս է ձայնի իրավունք, որտեղ ես ոչ միայն կգնամ ու մի հատ պտիշկա կդնեմ բերանս կարած, այլ ես կարամ խոսեմ, իմ ձայնը լսելի դարձնեմ ու 723 մարդ հենց հիմա ինձ լսում է։ Սա իմ ազատությունն է, սա իմ ձայնի իրավունքն է։ Այս 712, 720 մարդուց 700-ը գոնե, կամ 500-ը, 300-ը իմ հետ համակարծիք են։ Այս մարդկանց ձայնն է, իմ ձայնը։ Այսինքն մեզ որպես այդպես ժողովուրդ առանձին վերցրած անհատների ամբողջություն, ես ամեն մեկից ձայնի խոսքի արտահայտվելն է պետք, ես լայվը դրա համար է, և որ ես Facebook-ում խոսում եմ, ես ռեալիզացնում եմ իմ ձայնի իրավունքը, որը ոչ միայն ինչ-որ մեկին կառավարիչ կարգելն է, չէ, ես հենց հիմա չունեմ մեկին, որ ասեմ, թող սա գա լինի երկրի վարչապետ, չունեմ, չեմ էլ ուզում ես պահին, ես ես պահին ուզում եմ, որ իմ համաքաղաքացին իր մեջ բավականաչափ թասիբ, ինքնուրույնություն և ազատության ձգտում և ասի ինգեր ջան, ես եմ այս երկրի տերը, պետությունը ես եմ։ Ցանկացած քաղաքացի պետք է վեր կենա ու ասի պետությունը ես եմ։ Ցանկացած բժիշկ պետք է ասի առողջապահությունը ես եմ։ Բժշկությունը ես եմ։ Հասկանում եք։ Ցանկացած շինական պիտի վեր կենա ասի բարօրությունը ես եմ։ Արդյունաբերությունը ես եմ։ Ոչ թե արդյունաբերության, չգիտեմ, ընդ նախարարը կամ առողջապահության նախարարությունը։ Չկան տես բաներ։ Այդ մարդիկ այսօր հպատակ են, չգիտեմ ում մոտ են աշխատում, չգիտեմ։
Հայաստանի Հանրապետությունն էլ այսօր մի հատ կանտորա են սարքել, գցել են չգիտեմ ում ջրերը։ Նույն այն կլուբի ջրերն են գցել, ովքեր այսօր Գերմանիան են կառավարում, եվրոպական լիքը երկրներ են կառավարում։ Մի հատ էլ Հայաստանն են կառավարում։ Ու որոշել են սենց ամեն ինքնուրույնություն ազգային այստեղ նկատի չունեմ մեր Մանասյան, Հովանիսյան այդ յան վերջավորությունը, այլ նկատի ունեմ մեր կոնսոլիդացված զանգվածը։ Մեր կոնսոլիդացված զանգվածի արդյունքում է ձևավորվել այդ արյունաբանական կենտրոնը։ Սպիդի կենտրոնը մարդը որ սարքել է, իր շուրջ կոնսոլիդացրել է մասնագետների որոշակի խումբ ու ստացել է այդ սպիդի կենտրոնը։ Ու այդ կոնսոլիդացիայի արդյունքում համախմբան, համաձայնեցման, ոչ թե իրար միսուտելու, ոչ թե պլակատ բռնելու փողոցներում սենց գորգրալու, այլ երբ որ լուր մարդիկ գնացել, միավորվել, համաձայնեցված գործողություններ են իրականացրել, ոչ մեկի դա ցույց չեն տվել, լրատվամիջոցներով դա չեն հայտարարել, ու ստեղծել են արյունաբանական կենտրոն, զարգացրել են արյունաբանական կենտրոն, սպիդի կենտրոն, այն մյուսը, այդ մարդիկ այսօր պետք է քանդվի այդ սախ, այդ մարդկանց դեմը պետք է փակվի։ Այսօր պետք է մնան մենակ գիտեք ովքեր պլակատները կվերցեն, sense կեթան ոչ մի հավելյալ արժեք չստեղծելով փողոցները թրև կգան։ Իբր թե բողոք են անում։ Հազար ներողություն բոլոր այդ ակտիվիստներին ու ընդդիմադիրներին։ Այսօր այդ պետք է լինի։ Ոչ մի հավելյալ արժեք չստեղծող, ոչ մի մնայուն բան իրանցից հետո չթողնող։ Էլեկտրիկ Երևանն ա եղել։ Ճիշտ է։ Էլեկտրիկ Երևանից հետո ի՞նչ ա մնացել այս երկրում։ Կասեք մի բան, մի հատ հիմնարկ, մի հատ հաստատություն, որը արտադրում է բարիք։ Էլեկտրիկ Երևանից հետո։ Այո, ինչ որ դա մեզ ներշնչեցինք, ոգևորվեցինք եւ այլ, բայց ռեալ շոշափելի ինչ արդյունք դա տանգ է դառել, դա ինքնաթիռ է դառել, դա դառել է գործարան, դա դառել է համալսարան, դա դառել է, չգիտեմ, արոտավայր, դա ինչ է դառել։ Դա ոչ մի բան չի դառել, ըստ էության հասկանում Դա իրանից հետո որոշակի փոփոխություններ տվել է, բայց դա ոչ մի շոշափելի արժեք չի դառել ու չի դառնա։ Այսօր ամուր սալի վրա մարդիկ էներգիա են քայքայում։ Մեկին արտոնել են, այդ արտոնյալը մտե հարամում ամուր սարում։ Ինչքան ունակ կարող խելացի ուժ կա, գնացել է ամուր սարու, պայքարում է։ Ինչ։ Այդ մարդիկ կարային չէ այսօր ինչ-որ համակարգչային ծրագիր գրեին, ինչ-որ ջրամբար սարքեին, ինչ-որ չգիտեմ, ինչ-որ բան արժեք ստեղծեին, հիվանդ բուժեին, չէ, այդ մարդկանց էներգիան այսօր ընդ վատնվում է, ինչ-որ հաստագլխի, ինչ-որ բան բացատրելու վրա, ու քանվելու են այդ մարդիկ, այսինքն մեր երկրում այս մարդիկ ինչ են ուզում անեն, աշխոտ կարող ուժ ես, խելացի ես, ազատամիտ ես, դե գնա վատնի քո այդ ամբողջ ջիղն ու էներգիան, կակոյնի բուց բանը, հանքափորի ինչ-որ կորպորացիայի ախրանիկների հետ պայքարում։ Այդ բանը գործ չունենք։ Այսինքն մեր երկրի Արքիմեդները, Պյութագորասները, Նյուտոնները, չգիտեմ այնտեղ ովքեր, Ռեզերֆորդները պետք է ինչ անեն։ Պիտի գնան ու պայքարեն ախրանիկների դեմ։ Ամիսներով, տարիներով պիտի գնան ու պայքարեն ինչ-որ մի հատ հիմնարկի ախրաննիկների դեմ, որոնք կարող են եւ 8-րդ դասանի կրթություն թամամ ստացած չունեն։ Էսա ծրագիրը, սենց ասած, ես տենց եմ տենում, ես չեմ ասում, եթե տենց հատուկ միտեղ է ծրագիրը գրած է, բայց ես այդ եմ տենում, պրոցեսը, երևույթը։ Այսօր ինչ են ասում, Հայկ ջան, հիվանդ մի բուժի, ազատամիտ ես, հել գնան դե պլակատ կանգնի ու ախրանիկի հետ, որը 8-րդ դասանի կրթություն կարող է չունենա։ Դու քո 30 տարվա կրթությունն ու մասնագիտական փորձը դիր դրա հետ բանը մի նժարի ու սես տեսեք որ մեկը կկրի, որ մեկը կհաղթի։ Ինչ որ մեկն էլ ընդ նստած, նա հազդ բանա դրե բերանը, սիգար, ու սենց ծխում է։ Ինքս էլ այդ ախրանիկների ենթադրենք վարիչն է։ Ու այս ամեն ինչը Նիկոլ Փաշինյանի եւ այն մնացած բանգաբութուլկեքի բանը գիտության ներքո, իշխանության ներքո չի լինելու սենց։ Իսկ ընդ որտեղ արյունաբանական կենտրոնը այդ պետք է քանդեն, այդ մարդկանց պետք է լիկվիդացնեն։ Զապչաստի տեղ ծախեն, գցեն լիստեյեմ, ասեն, էսի պրոֆեսորի բանա ենթադրեն, չգիտեմ, ուղեղա, ուզում եք մի կիսագունդը,
Ով կա չմոներից։ Եկեք մի հատ ուղեղի պրոֆեսորի ուղեղի կիսագունդ առեք տարեք կայֆավատ եղեք։ Լիստը եմում պիտի գցեն վաղը սենց խուրդեն զապչաստի տեղ ռասկուլաչի տանեն ծախեն։ Վերջ։ Դրա համար եմ գտնում, որ որևիցե որ հլնենք պայքարի ես անենք, ոչ միտեղ պետք չի հլնել։ Ոչ միտեղ պետք չի դուրս գալ, ոչ մի բանի դեմ պետք չի պայքարել։ Պետք է ամեն մեկը իր տանը, իր գործի մեջ հլը որ խտացնի իր ուղեղում, թե ինչա կատարվում։ Հասկանում եք։ Ընդհանրապես արևելյան ուսմունքները հին, հատկապես պատերազմի վարման, պայքարի, մարտերի վարման, դրա վրա են կենտրոնացրել, որ գիտես ինչ կա, տենց պետք չի հլնել թպրտալ, տվայ տվել։ Դու պետք է պարզապես ձախողես քո հակառակորդի ծրագրերը։ Եթե դու կարաս անես դա Facebook-յան լայվով, արա Facebook-յան լայվով։ Քո հակառակորդի ծրագիրն է, որպեսզի դու բժիշկ չաշխատես։ Դա է ծրագիրը։ Հենց դու վեր ես կենում դրա դեմ պայքարելու, միտինգ անելու, դու արդեն իսկ հաջողեցրել ես քո հակառակորդի ծրագիրը։ Դու նստի սուս-փուս շարունակի հիվանդներին բուժել։ Ինձ դուր չի գալի, որ իմ երեխեն այսօր դիմակով է գնում դպրոց։ Բայց ես տես բան չեմ ասում, որ գիտես ինչ կա, չի գնալու։ Ուզում եք դիմակով գնա, կգնա իմ երեխեն դիմակով։ Ուզում եք իբր թե հնազանդ բան սարքեք, հասարակություն սարքեք։ Սարքեք հնազանդ սերունդ, հնազանդ հասարակություն, ովքեր ասում են դիմակ, դիմակ է դնում։ Բայց հիշեք, Լեոնիդ Ազգալձյանը ու նրա ընկերները այն սերնդից են, այդ մեր ծնող մեր հայրերի սերունդը, դա այն սերունդն է, որի օրոք հայոց պատմության դասագիրքը ասես մի հատ բարակ բրոշուր էր։ Հիմիկվա երեխեքը չգիտեն։ Հայոց պատմության դասագիրքը 80-ականներին ասես մի հատ բարակ բրոշուր էր։ Հայոց պատմության դասագիրքը։ Այս սովետական ժամանակ դրան էր վերածվել։ Բայց այդ բարակ բրոշուրը հերիք էր, որ մի օր այդ երեխեքը, այդ տղեկը, այդ ворցերը իրանց երակների մեջ զգային, թե ոնց են զարթնում պապերը։ Ու մեր երեխեքն էլ իբր թե տենց հլու հնազան դիմակներով տենց առողջականները վնասելով, բայց մեկը մի օր նրանց երակներում զարթնելու ենք մենք։ Իմ երեխեն չգիտի, որ իր հերը ոնց է խոսում, ինչ ասում, ինքը գնա գիտի, որ կա կորոնավիրուս, պետք է դիմակ դնել եւ այլ։ Հուսա մի օր ինքը կհասկանա, մի օր կնայի ես լայվերս ու կասի, արա փաստորեն մենք որ առաջի դասարան գնում էինք sense դիմակներով բան, փաստորեն իմ հերը այդ օրերին լրիվ ուրիշ բանով էր զբաղված։ Հասկանում եք ծրագիրը պետք է պրավալ է թա, իրանց ծրագիրը մեզ, մեր գործից կդրելն է, մեզ մտավորական ազգից, գործունյա ձեռնարկատեր ազգից, բան սարքելն է, պրոստին լվացող սարքելն է։ Ու Նիկոլ Փաշինյանը այսօր գլխավորում է այդ ամբողջ ծրագիրը, իրա բանգաբութուլկեքի հետ։ Ու մեզ վախացնում են Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյան բան, տենց։ Հասկանում ես։ Օրինակ ենք թե մարդ են զարմացնում։ Են ոնց է միլիցեն գնում, մենք ենք մեր սարերը ասում, սկսում պատմել հարբեցող ամուսին գողացած մատանի։ Հալալ քրտինքով աշխատող մարդիկ են ռևազի հետ բարիշել էին, թե ինչ որ խնդիր էր եղել։ Բայց չէ, այդ մարդկանց հարբեցող ամուսին գողացած մատանիով զարմացնում էր ոստիկանը, միլիցիոները սովետական։ Հիմա մեզ են զարմացնում ժողովրդին էլի բան Քոչարյանը, Սերժը, նախկինները ձեզանից նախկին չկա, հարգելի մթամթե հեղափոխական, հակահեղափոխականներ, ամենանախկինը դուք եք, նախկինների օրոք ընդդիմություն եք եղել, նախկինների օրոք թերթի խմբագիր եք եղել, իսկ դա նշանակում է, որ նախկինների օրոք լիքը մամուլում բաներ չեք տպել իրանց ցանկությամբ, իսկ դա նշանակում է լիքը գործարքների եք գնացել լիքը մարդկանց հետ, նախկինների օրոք այնց բաների մեջ եք մտել դուս եկել, որ ձեզանից նախկին էլ ոնց է լինում, հասկանում եք։ Ու սենց նախկինները մեկը մեկի շուքի հետ կռիվ տալով մեզ են այսօր զարմացնում, մեզ են տանում մորթելու։ Հասկանում եք, բարոյապես, մշակույթային առումով, մեր գիտական ներուժի առումով, ու էլի վերադառնամ Արոնաբանականին։ Արոնաբանականը հիմա որոշել են գլխատել։
ու գլխատում են։ Արունաբանականի ներողություն գոլեգաներ ջան, գառները որոշել են դիմել Նիկոլ Փաշինյանին։ Այ մի ամիտներ, Նիկոլ Փաշինյանը, սկզբում Նիկոլ Փաշինյանն է իմացել, որ սենց ձեր հանդեպ պիտի սենց վարվեն, հետո նոր ձեր հանդեպ սենց են վարվել։ Ու էլի վեր են կենալու, երկու հատ ճառ են ասելու են Սերժը, բանը, Քոչարյանը, բան, հեսա նախկինները կգան, էլի մի երկու անգամ Աշոտյանին են ցույց տալու, հեսա տարբեր լրատվամիջոցներով, որ դուք էլի սենց դողակ, վախենակ, վայ, նախկինները թող չգան։ Օրվելի անասնաֆերման կարդացեք Օրվելի անասնաֆերման, ընդամենը, ծերից ծեր իրականացվում է, ծերից ծեր, ինչու որտեղ դա ունիվերսալ բան է, էլի համամարտկային ղալլաթ ասա, տիպային ախտաբանական պրոցես է, մեր մասնագիտական լեզվով ասած։ Այնպես որ ինչ ասեմ, մեր խնդիրը իրանց պլանը ձախողելն է, իրանց ծրագիրը ձախողելն է, իսկ իրանց ծրագիրն է նա, որ մենք թողենք բանուգործ, հելնեն դառնանք միտինգավոր, ես է իրանց գործը, հելնել դառնալ միտինգավոր, ոչ էլ կդառնանք միտինգավոր, պարզապես հլը որ 2 տարի ունեն, ես 2 տարի հարամելու են սենց, թող հարամ են, այդ պոպոքին բանա, չէ, ոստիկանն ասում է պոպոքը, սնունդը պոպոքա թե չէ, այսօր տեսել եք, չէ, ոստիկանը բռնում է մարդուն, ասում է խի դիմակ չես դրի, ասում է պոպոք եմ ուտում, ասում է պոպոքը սնունդ չի ասում է, պիտի սնունդ ուտելու համար բան անես, դիմակ չդնես, բայց պոպոք ուտելու համար դու պիտի տուգանվես, հա, ասինքն բանա, Կոգորդիլոսը հիշում եք սրանց Կոգորդիլոսի թեման, Կոգորդիլոսը թրջուն է, հա, բայց պոպոքն էլ սնունդ չի, հասկանում եք, ավելի տիպիկ հնարավոր չի ներկայացնել ներկայիս ողբերգու տրագիկոմեդիան, ասում է Կոգորդիլոսը թրջուն է, էդի բանը գիտեք, չէ, Կոգորդիլոսի ձվերը չէին կարում ռաստամոշկանի, հա, Կոգորդիլոսը թրջուն է, բանը պոպոքն է սնունդ չի, քայլարա տարայնայ, բա, քայլարա տարայնայ, թերևս այսքանը, ինձ մի անգտելը բան ասեմ, միջև հիմա ոչ ոք չի ճնշե, ոչ ոք չի ասե աշկիտ վերևունք կա, ոչ ոք չի կանչե, չի չգիտեմ ինչ արել նեղացրել, չի իմ խոսքի վրա բռնացել, էդ էլ ասեմ ժողովուրդ ջան, այսքան խոսում ասում եմ, բայց արդարության համար էդ էլ ասեմ, ոչ ոք միջև հիմա, հա, այդքանով էլ էլ ճիշտն է, ասեմ, մի խոսքով, չփոխվեք, հարգելի քաղաքացիներ, չփոխվեք, այսօր պահպանողականության օրն է, այսօր փոփոխությունները, ասում է գլուխդ հանեցիք, քիթդ կդրեն վրիցդ, այսօր գլուխները չհանեք, այսօր դրա ժամանակն է, Աստվածաշունչը Սողոմոն իմաստունն ասում է, կա քարեր հավաքելու ժամանակ եւ քարեր թափելու ժամանակ։ Սերժ Սարգսյանը սա վերափոխեց, ասեց քարերը փեշից թափելու ժամանակ։ Հա։ Հիմա ժողովուրդ ջան, այն ժամանակն է, որ մենք պետքա համբերենք։ Ու չփոխվենք, ամեն մեկը զբաղվենք մեր գործով ու գրանցենք, արձանագրենք, որ Սպիդի կենտրոնի գլուխն աղացին, գլխատեցին իր օրինական ղեկավարից զրկեցին, հիմա արյունաբանականի կենտրոնը օրինական ղեկավարից զրկում են, գրոհում են, արշավում են բժշկական համակարգի բոլոր ինքնուրույն հաստատությունների եւ անհատականություն, իրենց անհատականություն ներկայացող եւ այս բանգա բութելկեքի տակ չպարկող բոլոր ուրեմն կարող անձանց բանը հարգարժան մարդկանց վրա, հիմա տենց շրջանը, հարգարժան մարդկանց վրա գրոհը, և ես որպես բժշկական աշխարհի մի քիչ այսպես չարաճճի ներկայացուցիչ, եկել եմ դա արձանագրելու, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։